Արտուր Ղազինյան, համեցեք, պարոն Ղազինյան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, այս հարցով որոշել էի չխոսել, լինելով իրավաբան մասնագիտությամբ եւ հետևելով դիսկուրսին, հասկացա, որ դիսկուրսը, այսինքն տեխնացուն իշխանության, որ այստեղ կանգնած է եւ հարց ու պատասխանի մեջ իրավունքից բավական շեղված էր եւ հասկացա, որ զրույց իրավական չի։ Ինչևէ, բայց եղան մտքեր, եղավ իրողություններ, որոնք ես հարկ համարեցի արձանագրել։ Նախ ես ուզում եմ ասել, որ տեխնացուն նույն տեխնացուն է, նույն անձն է, ով 2019 թվականի հունվարից առնվազն ղեկավարել է պետաիրավական հարցերի հանձնաժողովը։ Դա մի ժամանակահատված էր, երբ որ հիմնովին կազմաքանդվեց Հայաստանի իրավական կարգը։ Մասնավորապես դեպքերը, եթե սկսենք թվարկել այսպես, թե ինչպիսի իրավունքի կիրառման ձևախեղումներ են եղել եւ թե իրավական անվտանգության ինչպիսի սպառնալիքներ են եղել մեր գլխին կախված, կարծում եմ մի քիչ երկար ժամանակը կտևի, կնշեմ 1-2-ը դատարանի շրջափակումից սկսած մինչև այս դալիճում սահմանադրության մեջ փոփոխություն կատարելու ավարտված անցումային դրույթի մեջ փոփոխություն կատարելու նախաձեռնությունը սահմանված կարգի, սահմանված կարգի կոպիտ խախտումով։ Այսինքն սա ընդհանրապես բավարար է, որպեսզի հասկանանք, որ իրավական կարգը Հայաստանում ըստ էության կազմաքանդված էր եւ ներկայումս ինչ տեղի է ունենում դրա հետևանքն է կամ ընտրական քրեական գործերի հարուցումներ, մեղադրանքների առաջադրումներ, խափանամիջոցների կիրառումներ, ձևական սահմանափակումներ, բովանդակությունից զուրկ, ինչի մասին խոսեմ քիչ անց։ Ես նաև ուզում եմ մի շատ կարևոր բան արձանագրեմ, որ ենթադրում եմ, որ մենք այսօր քննարկում ենք ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահի տեխնացությունը, մինչդեռ ես հասկացա ելույթից, որ մենք քննարկում ենք իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահի տեխնացուին։ Ինչի, որովհետև եթե դու տեխնացուն անձը ներկայացնում է ամբողջ ազգային ժողովը, ապա առնվազն պետք է հիշեր իրավական այն հիշատակեր իրավական այն կազուսը եւ այն զավեշտը կարելի ասել, որ դրված է Հայաստան ընդդիմադիր խմբակցության առնվազն 2 պատգամավորների նկատմամբ անձեռնմխելիության իրավունքի խախտումով եւ փորձել նույնացնել պատգամավորի տեխնացուի անձեռնմխելիության հաղթահարումը պատգամավորի անձեռնմխելիության հաղթահարման հետ կարծում եմ իրավական առումով գոնե չարժի քննարկել։ Դա խոսքը վերաբերվում է մասնագետ իրավաբանների, որտեղ կհասկանա, որ պատգամավորի տեխնացու եղել է մոտ 4000, որոնցից ընդամենը 107-ն են դարձել պատգամավոր։ Առնվազն պետք է ներկայացնել նաև ազգային ժողովի պատգամավորների այդ երկուսի շահերը եւ խոսել նաև նրանց համար։ Երկրորդ հարցը, որ ես ուզում եմ բարձրացնել, դա այն է, որ Հայաստան դաշինքի եւ պատիվ ունեմ խմբակցության առնվազն 14-15 պատգամավորների նկատմամբ այս պահին իրականացվում է քրեական հետապնդում, նաեւ իմ նկատմամբ։ Հարցը վերաբերվում է նրան, որ նոյեմբերի 11-ին նախաձեռնվեց հանրահավաք եւ ռազմական դրության պայմաններում հռչակված, ինչեւ ռազմական գործողություններն ավարտվել են, ընդդիմությունը գործում էր առավելագույնս կոռեկտ եւ փորձում էր չխոչընդոտել կամ չդառնալ պատճառ 11-ին, երբ որ ամսի 9-ի գիշերը, երբ որ այդ չարաբաստիկ փաստաթուղթը հրապարակվեց, որոշվեց հանրահավաք, որտեղ հասարակության մեջ եռում էին տրամադրությունները։ Հարուցվեց քրեական գործ ամսի 10-ին, մեղադրանք առաջադրվեց եւ կիրառվեց խափանման միջոց։ Մինչև այսօր կիրառված է այդ խափանման միջոցը։ Նաև կրկնեմ, որ ընդամենը այս 9 ամսվա ընթացքում մեկ անգամ է քննչական գործողություն կատարվել։ Դիմել եմ մեկ անգամ միջազգային կոնֆերանսի մասնակցելու նպատակով այդ երկրից դուրս գալու արգելքը վերացնելու։ Մերժվել եմ։ Մեկ անգամ հրավերը ունեցել եմ, Մոսկվայից ստացել եմ հրավեր իրավաբանների միջազգային միություն, համասարանը ձևակերպել է գործուղումը կապված էր եվրոպական ուսումնասիրությունների կենտրոնի հետ, բայց հատուկ քննչական ծառայությունը գտա, որ չի կարողանալու վերահսկել իմ պատշաճ վարքագիծը։ Հիմա ինչ է ստացվում։ Առնվազն մեր խմբակցության եւ նաեւ մեր գործընկեր ընդդիմադիր խմբակցության 12-14 անդամներ յուրաքանչյուր անգամ պատգամավորական գործունեություն իրականացնելիս եւ արտաքին հարաբերությունների շփումների մեջ պետք է դիմեն հատուկ քննչական ծառայությանը խնդրելով թույլ կտակ որպես պատգամավոր մեկնել ինչ-որ միտեղ, ինչ-որ հանդիպումների եւ իրենք պետք է որոշեն թույլ կտան թե ոչ եւ կարող են ասել ոչ
Մենք ձեզ թույլ չենք տալիս որպես ժողովրդի ներկայացնող падգամավորներ բացակայել Հայաստանի Հանրապետությունից։ Նաև ուզում եմ ձեզ շնորհավորել, հերթական աննախադեպն եք գրանցել։ Իգնայք եւ պարոնայք, հերթական առաջին անգամ է Հայաստանում ձևավորվում խորհրդարան, որտեղ առնվազն 16 հոգի գտնվում է քրեական հետապնդման տակ, ու 16-ն էլ գտնվում են ընդդիմության կողմից։ Սա ուղղակի զավեշտ է, ես չգիտեմ, խոսում ենք քաղաքական մշակույթից, մրցակցությունից եւ ուր այդ մրցակցությունը։ Ես ուզում եմ ցավով արձանագրել, որ Պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահի թեկնածուն առավելագույնս կողմնակալ է, առավելագույնս հեռացել է իրավունքից եւ խոսում է քաղաքական պոստուլատներով, չի գտնվում իրավունքի գերակայության եւ օրենքի առջեւ հավասարության դիրքերում, առավելապես ապավինում է քաղաքական սպեկուլյատիվ, մանիպուլատիվ երևույթներին եւ ուղիղ տրված հարցերին չի ներկայացնում կոնկրետ իրավաբանի պատասխան։ Ես ճանաչում եմ տեխնացուին 20 տարուց ավել, մենք միասին աշխատել ենք եւ կարող եմ ասել, որ բարձր կարծիք եմ եղել նրա մասին որպես իրավաբան, միջև վերջին մի քանի տարին թերևս քաղաքականացվածությունը մի փոքր հեռացրեց, միգուցե շատ հեռացրեց տեխնացուին իրավագիտությունից։ Սա ցավով եմ արձանագրում, որտեղ իրականում հարգել եմ որպես լավ իրավաբան, որպես միջազգային իրավունքի լավ մասնագետ, որպես ցեղասպանագետ եւ միջազգային քրեական իրավունքի մասնագետ։ Ես դա պնդում եմ, ես դրանից չեմ խուսափում, բայց ցավոք սրտի գոնե այս ելույթը եւ վերջի 3 տարվա Պետաիրավական հարցերի հանձնաժողովի աշխատանքի որակը եւ արդյունքը տեսնելով կարող եմ արձանագրել, որ տեղի ունեցել էական շեղում իրավունքի գերակայության եւ օրենքի առջեւ բոլորի հավասարության սկզբունքից։ Ցավում եմ, հետեւաբար կարող եմ արձանագրել, որ մենք այսօր քննարկում ենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության Պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահի տեխնացություն։ Շնորհակալություն։